Պաշտպանության նախարարության դիմաց այս անգամ հավաքված ծնողները պահանջում էին ժամկետային զինծառայողների պատշաճ պայմանների ապահովում։ Հատկապես պատերազմ տեսած զինծառայողներն ըստ ծնողների հոգացության կարիք ունեն։ Ըստ նրանց տեղեկությունների, տարբեր զորամասերից մեկ վայրում հավաքված զինծառայողներին պահում են ոչ զորանոցային պայմաններում։ Իրենց լավագույն դեպքում տեղակայում են դպրոցներում, բնականաբար դպրոցը հարմարեցված չէ զորամասի և այնտեղ պարզապես չեն կարող լինել անկողիններ։ Լավագույն դեպքում իրենց կարող են տրամադրել քնապարկեր։ Ծնողների պնդմամբ ժամկետային զինծառայողները վերականգնողական հանգստի կարիք ունեն։ Զինծառայողների ծնողները պաշտպանության նախարարությունից ակնկալում են զինծառայողների առողջության հանգստի և ապահով կեցության խնդիրների արագ լուծում, նույնիսկ պատրաստ են իրենց երեխաների վերականգնողական ծախսերը իրենք հոգան։ Մենք ոչինչ չենք ուզում ոչ մի ֆինանսական աջակցություն, ոչ մի պետական աջակցություններից։ Մենք պատրաստ ենք մեր երեխաներին տանել և բուժ զննման և իրանց հանգիստը ապահովել գոնե սկզբնական հատվածում այդ 15-օրյա, 20-օրյա ժամկետով հանգիստը ապահովեք։ Ուզում ենք ընդամենը պատշաճ կազմակերպված վերաբերմունք, բուժ զննում, որ զինվորը մի տեսակ պատերազմի ֆոնին այս ամեն ինչի ավարտելուց հետո կարծես թե նորման ու ոչ նորման խառնվել է զինվորների մոտ։ Ծնողների բողոքին պաշտպանության նախարարությունից արձագանքեց քաղաքացիների դիմումների և առաջարկությունների բաժնի պետը։ Ասելեմ, պետք է ուսումնասիրվի։ Այո, լավ, դե ենթադրում եմ պաշտոնական հաղորդագրության ձևով պաշտպանության նախարարության, որովհետև ես խնդրեմ հրավիրեմ ձեզ ներս ստորագրեք անուն ազգանուն հեռախոս համար, որ կարողանանք կապ հաստատենք, լավ։ Ծնողները խնդրում էին կամ հերքել զինվորների, ոչ բարվոք պայմանների մասին լուրերը կամ խնդիրներին լուծում տալ։ Վահե Կոստանդյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։